Asta tot. Euro. Ala, pe ce știi, la sale Covid se consumă? Այս կներկո քուն տարան դիվանդանուց, երեխուն էլ տարան։ Հետա զոտը նեն գոնը։ Հա, երեխուն բան չկար։ Շոֆեր բան։ Հետ ախպել, հետ։ Շոշ ավտոյն։ Շոշ ավցի։ Զգուշ, զգուշ ավցի։ Արի, արիստե։ Thank you.
Դիտե մապակինները լավ վնաս է։ Թրաշելով գնացել է էլի։ Չէ։ Ջարդելա։ Ուս է եկի հանդիպակաց։ Չէ, այս երկաթներն է թռիխը։ Շփրտե, հա։ Բեկորներն էլ դեա։ Որ հիվանդանոցեն տար է, աստը գերկսին է։ Եթե թոմնա հետաքրքրիչը պետք նայի։ Հետաքրքրիչը սախ պետք է, հետաքրքրիչը սախ բան պետք է։ Ռոլան ջան, թող մնա, ուստան սախ հոսան, հոսան։ Դնել ենք մեքենայի մեջ։ Մեն ապակինեն էլա, չէ՞ վնասել։ Երկաթները սախ ծե, հա, ռեշոտի կերկաթները։ Ռեշոտ, հա։ Չուշենա։ Հա, կարո մարդու բան չլնի։ Որ, հա, այս։ Հա, այսի կայնի։ Հլը դեն ախպեր։ Տովը շպրտելա, չէ՞։ Հա, երկու հատ ապակիները գան երկու հատ ապակիները գան երկու հատ ապակիները գան Հլը հետ ժողովուրդ ջան, հլը հետ։ Այս մի շուշ են աստել։ Այտա մեկ էլ էտա։ Հա ոպար։ Հա, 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 այս մանը, այտու էտա։ Մեկ էս է մեկ էլ, ինչ։ Մեկ էլ են ավտոնը, հա, են դեղին ավտոն, բայց են ինչ։ Վեշոտ են թռելա։ Ավտոյի դեմը։ Բարգուն ձեզ։ Thank you.
Ես էլ հայնա, չէ՞ սրան բան չի եղել։ Հա, չէ, սի ուշ։ Եկ էլա պատը չկա։ Մարդ իրը համար էթա ու։ Գիտեմ, տեսել եմ։ Ողջույն, ողջույն։ Ենդեր շուշեք էլա կոտրել, հավայանա չես տեմ շուշեք էլ կոտրել է, էրկատն է թրել է, զանգի զանգի կվեկալ են հապտ։ Valiş.
Thank you.